Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ուզում էր իրեն պաշտպանված զգալ։ Անվտանգության առաջին երաշխիքը պետք է տար արդարադատության համակարգը, բայց ամբողջ խնդիրն այն էր, որ մեր հերոսը շատ յուրահատուկ պատկերացումներ ուներ արդարադատության վերաբերյալ։ Մեր մոտ իրավիճակներ են լինում, որ մեկը տեսնում է, որ դիմացի տան տունը թալանում են, ալարում ավերսնի, ոստիկանություն զանգի, որովհետև ինքը գործ տվող չի։ Մեր միջին վիճակագրական հերոսի ժողովուրդը շատ ծանր պատմություններ ունեցել, ապրելով ուրիշների և հիմնականում հետամնաց պետություններում, կամ պարզապես զրկված էր եղել լիարժեք արդարադատության իրավունքից, կամ օտարի լեզուն չիմանալու հետևանքով չէր կարողացել պաշտպանել իր իրավունքները։ Սրանից ձևավորվել էր առհասարակ վախ արդարադատության ու օրենքի հանդեպ, որովհետև դրանք միշտ իր դեմ էին։ Սուտ իդիոտ! Да здравствует наш суд! Самый гуманный суд в мире! Պատմական ավանդույթ էր դարձել նաև այն, որ համեմատաբար վերջին շրջանում մեր միջին վիճակագրական հերոսի պապն ու հայրը ապրել էին ավտորիտար մի երկրում, որտեղ դատապարտվում էին ամենից ազատներն ու համարձակները, ինչն էլ հանգեցրել էր նրան, որ դատարանի կողմից պատիժն ընկալվում էր որպես հերոսություն, իսկ սեփական իրավունքները դատարանում պաշտպանելը որպես վատարարք։ Իմ կարծիքով ազդարար ինստիտուտը մեզ հայերիս հարիր չէ, որովհետև երեկ երբ որ այս օրենքը ես կարդում էի, առաջին հերթին իմ միտքս եկավ այն գաղափարը, որ ժողովրդական խոսքով ասած, սա գործ տալու ինստիտուտ է։ Արդարադատության հանդեպ մեր հերոսի թեական վերաբերմունքը պայմանավորված էր նախ և առաջ սեփական փորձով, անարդար դատավորների գոյությամբ, իսկ անիրավ դատավորի կերպարն այնքան հին էր, որ նրանց մասին նույնիսկ պատմում էր Աստվածաշունչը։ Երբ պատմում է Քրիստոս, որ մի քաղաքում դատավոր կար, Աստուծ չէր վախենում, մարդկանցից չէր ամաչում, նույն քաղաքում մի այրի կին կար, որ գալիս էր նրա մոտ և ասում, իմ ոսոխի դեմ իմ դատն արա։ Եվ դատավորը երկար ժամանակ անտեսում էր, բայց դրանից հետո իր մտքում ասաց, թե եվ Աստուծ չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց այն բանի համար, որ այրի կինն ինձ հոգնեցնում է, նրա դատն անեմ, որ անընդհատ չկա և ինձ չանհանգստացնի։ Կային տարբեր պատմություններ անարդար դատարանի մասին, դրանց մեջ կար և ճշմարտություն, և բամբասանք, և մարդիկ իրենց դժգոհությունն արտահայտում էին չափազանցնելով, բայց ավելի իրական էին թվում այլ պետությունների մասին պատմությունները, որոնք իրականում ավելի էին խեղճացնում մեր հերոսին, խորացնելով ինքնուրույն ինքնաբավ չլինելու բարդույթը։ Արդարադատության երբեք, երբեք, որտեղ ես Գերմանիա ապրել եմ, նույնիսկ մի դոգոսը չի նմանվում, գաշարկը շատ է, ամեն դեղ գաշարկ, ամեն դեղ ձանոտ, այսինքն բարձ է, որ չեմ հավատար այսպիսի պայմաններում։ Աստվածաշնչից և տարաբնույթ պատմություններից շատ ավելի պատկերավոր էին դատավորների կարողությունների մասին տեղեկությունները կամ իրավապահների կողմից ժամանակ առ ժամանակ հրապարակվող տեսագրությունները, որոնք ավելի խորն էին ներշնչում այն գաղափարը, թե արդարադատությունը մի երազանք է, որին հնարավոր չէ հասնել։ 7, 8, 9, 10, 10. Հիմա մնացած արդեն։ Մնացածը մենք իրար չենք ճանաչում, բայց իրար հետ կապի մեջ կընկնենք, հասկացա՞ք։ Իսկ ինչ պետք է անի մարդը, եթե չի հավատում իր երկրի արդարադատությանը, պետք է փորձի իր ուժերով հասնել իր իրավունքների վերականգնմանը, այսինքն ինքնադատաստան տեսնի։ Մեր հերոսը իհարկե շատ հաճախ չէր համարձակվում դա անել, բայց խոսել այդ մասին շատ էր սիրում։ Ընդ որում դա անում էր ոչ թե ծածուկ, այլ ասենք կառավարության շենքի դիմաց։ Նոր գյուղնախարարը հայտարարեց, ասես, ինձ խաբերակեզ եկեսի մոտ ինչ, իրանից ուզի, կանչեք վերև Սամասուդանը։ Արդարադատության համակարգի հանդեպ անվստահությունը մեծ հաշվով անվստահություն էր պետության հանդեպ, իսկ դա այնքան խորն էր, որ նույնիսկ հատուկեն դատավորները չէին կարողանում փոխել բացասական վերաբերմունքը։ Բայց փոխվում են ժամանակները, մեր հերոսն էլ ձգտում էր փոխվել նրանց հետ։ Արդեն սկսել էր պահանջել, որ արդարադատության հանդեպ պետք է վստահություն լինի, թեև հանուն արդարության պետք է նշել, որ ոչ մի կերպ չէր պատկերացնում իրեն արդարադատությանը վստահելիս, եթե իհարկե դատավորին անձամբ չէր ճանաչում։ Իսկ ամենից կարևորը, շարունակում էր կարծել, թե ինքը կարող է չհամագործակցել դատարանի հետ, բայց դատարանն իրեն պետք է անպայման օգնի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։